Գրպանահատությունները կատարվում են հիմնականում կանգառներում, երթուղայիններում, մետրոյում, տոնավաճառներում եւ առհասարակ այն վայրերում, որտեղ մարդկանց կուտակումը մեծ է։ Դրամապանակի բջջային հեռախոսի եւ անձնական այլ իրերի նկատմամբ մի փոքր անուշադրություն եւ ամսվա ծանր աշխատանքի արդյունքը թեթեւ ձեռքով հափշտակված է։ Նման դեպքերի անդրադառնալիս բազմիցս խոսել ենք իրերի նկատմամբ ուշադիր լինելու մասին, ինչը կանխարգելիչ նշանակություն ունի։ Ոչ պաշտոնական տվյալներով միայն մայրաքաղաքում գործում են 20-ից ավելի գրպանահատներ, որոնք այսպես ասած ակտիվորեն զբաղվում են գրպանահատությամբ։ Նրանք մշտապես գրպանահատության դեմ պայքարող ոստիկանների ուշադրության կենտրոնում են եւ պահվում են նրանց տեսադաշտում։ Մասնագիտացված ստորաբաժանումը ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի կազմում է։ Այս ուղղությամբ մասնագիտացված միակ ստորաբաժանման ծառայություն օրը 24 ժամ է, այլ տարբերակ չկա էլ գրպանահատության դեմ պայքարող մի քանի քրեական հետախույզ եւ նրանցից ավելի գրպանահատներ։ Գրպանահատության դեմ պայքարող ոստիկանները 2020 թվականին բացահայտել են 43 դեպք, բացի այդ հայտնաբերել են 2 հետախուզվողի ապօրինի պահվող 3 միավոր հրազեն։ Բացահայտել են նաև ապօրինի թմրաշրջանառության 85 դեպք, որից 3-ը իրացման։ Նրանց փոխանցմամբ գրպանահատները գործում են հիմնականում 2-3 հոգով եւ իրենց հանցավոր մտադրություններն իրականացնում են առավելաբար երթուղայիններում։ Մեկը կամ երկուսը շեղում են տուժողի ուշադրությունը, այդ ժամանակ էլ մյուսը գողանում է նրա դրամապանակը, կամ էլ արհեստական հրմշտոց են ստեղծում եւ այդ ժամանակ են դրամապանակ գողանում։ Քիչ չեն դեպքերը, երբ տուժողը չի դիմում ոստիկանություն։ Ոստիկաններն էլ օպերատիվ աշխատանքով պարզում են, որ այսինչ երթուղայինում կամ այսինչ տոնավաճառում գրպանահատություն է կատարվել։ Գրպանահատը հայտնաբերվում է գողոնը հիմնականում ոչ։ Դրամապանակում եղածը փող, բանկային քարտեր վերցնում են ու դրամապանակից ազատվում։ Քաղաքացիներին հուզող հարցերից է գրպանահատների քրեական պատասխանատվությունը։ Եթե նախկինում գրպանահատությունը դասվում էր մասնավոր հետապնդման հանցատեսակների շարքում, այլ խոսքով, եթե դուժողը չէր բողոքում, քրեական գործ չէր հարուցվում, այժմ գրպանահատությունը դասվում է հանրային հետապնդման հանցագործությունների թվին, այսինքն քրեական գործ հարուցվում է անկախ դուժողի բողոքից։ Օրենսդրական փոփոխությունը գրպանահատությունները կանխելուն ու գրպանահատի քրեական պատասխանատվության անխուսափելիությանն ուղղված դրական քայլ է։ Բողոքի բացակայությունը հիմնականում պայմանավորված էր այն հանգամանքով, որ նյութերի նախապատրաստման ընթացքում արարքը կատարած անձը փոխհատուցում էր վնասը։ Այս դեպքում ոստիկանությունն այլևս անելիք չունի եւ գրպանահատը բաժնից դուրս է գալիս ու շտապում կանգառ կամ այլ մարդաշատ վայր։ Գրպանահատության դեպքերն էականորեն կնվազեն, եթե ուշադիր լինենք մեր իրերի նկատմամբ։ Սա կանխարգելման լավագույն տարբերակն է։ Պետք է պայուսակները պահել փակ ու պահել տեսադաշտում, երթուղայինում այն չվստահելով անծանոթի։ Խոշոր գումար ունենալու դեպքում պետք չէ ամբողջը տեղավորել դրամապանակում։ Բանկային քարտերի հետ էլ պետք չէ պահել դրանց ծածկագրերը։ Իսկ եթե գրպանահատին այսպես ասած բռնել եք գործի վրա, ապա պետք չէ նրա հետ երթուղայինում կամ փողոցում հարցեր պարզել։ Միանգամից ահա զանգեք 102, հնարավորինս շուտ ահա զանգելով կնպաստեք ոստիկանների արագարձագանքին։ Իմացեք, որ ոստիկանությունն ամեն օր է տարաբնույթ միջոցառումներ ձեռնարկում գրպանահատության դեպքերը հնարավորինս նվազեցնելու եւ գրպանահատներին օպերատիվ հայտնաբերելու համար։ Դա քրեական հետախույզների աշխատանքն է։ Այսուհանդերձ պայքարի լավագույն միջոցը կանխարգելումն է։ Հարգելի քաղաքացիներ, եղեք ուրախ։ Thank you.